Գյումրու շախմատի մասնագիտացված դպրոցում ավարտվել են Շիրակի մարզի մեծ անսակների առաջնության կիսաեզրափակիչ փուլի մրցումները։ Առաջատար տասնյակում տեղ են գրավել բացառապես պատանի ու երիտասարդ մասնակիցները։ Յուրատիպ արդյունքի են հասել այս մարզօջախի մասնագետ Ֆիդեի մարզիչ միջազգային վարպետ Վահագն Խաչատրյանի սաները։ 77 մասնակիցների մեջ նրա երկու սաները, գյումրեցի Սիմոն Թումանյանն ու ախորյանցի Սարգիս Բեյբությանը, կիսել են առաջին երկու տեղերը, վաստակած 7.5 միավորով ու դարձել են մրցաշարի հաղթող։ Չզիջեցի իմ առաջին հորիզոնական գրավող մրցակցիս, հավասար միավորներ վաստակեցինք եւ անցանք հաջորդ փուլ, եզրափակիչ փուլը կայանալու է եւ փորձելու եմ լավ արդյունք ցույցադրել։ Վահագն Խաչատրյանը կարևորում է այս հաղթանակը, սակայն մեր պատարի շախմատիստերին դեռ սպասում է 2017 թվականի մարտին կայանալիք եզրափակիչ փուլը 12 ուժեղագույն շախմատիստերի մասնակցությամբ։ Այս փուլը նպատակն էր անցնել եզրափակիչ փուլ Գյումրի շախմատի եզրափակիչ առաջնություն, որը շատ ուժեղ հետաքրքիր մրցաշար է եւ շատ ուրախալի էր, որ մասնակցողներից մեծամասնությունը պատանի շախմատիստներն են եւ հաջորդ փուլ էլ դուրս եկան պատանի շախմատիստներ, այսինքն այդ 5 տեղերից 4-ը պատանի շախմատիստներ են, դա իհարկե ուրախալի է, որ նրանք նաեւ մեր սաներն են։ Լավագույն վեցյակում 4-ը հանդիսանում են այս հաստատության, իսկ 2-ը Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի դպրոցի ներկայացուցիչներ։ Լավագույն երիակը եզրափակել է մարզիչ Էմանուել Օհանյանը, 4-րդ տեղում Անահիտ Մկրտչյանն է, 5-րդը ճանաչվել է Ռաֆայել Թորոսյանը, իսկ 6-րդ տեղը գրավել է Այկ Մանուկյանը։ Նրանք բոլորն էլ իրավունք են ձեռք բերել մասնակցելու մարզային եզրափակիչ մրցումներին։ Բավական ուժեղ շախմատիստներ անցան հաջորդ փուլ, նրանց կմիանան եւս 6 մեր քաղաքի ուժեղագույն շախմատիստները մարզի չեմպիոնի կոչումը որոշելու համար, ինչու եմ շեշտում քաղաքի, որտեվ ճիշտ է, մարզի առաջնությունն է, բայց ուժեղագույնները Գյումրիից են, բոլորը Գյումրիից են անցել։ 6 մասնակիցներից 4 հոգին ուրախալի է, մեր մարզադպրոցի սաներն են։ Մարզիչ Վահագն Խաչատրյանը նշում է, որ շախմատային երհզոր Երևանից հետո Հայաստանի երկրորդ քաղաքն իր նվաճումներով միանշանակ Գյումրին է։ Գյումրի շախմատը համեմատած մյուս մարզերից բոլորից առաջ է։ Մենք այս տարի էլ տվեցինք, Գյումրին տվեց Եվրոպայի չեմպիոն Մամիկոն Ղարիբյանը, որը Գյումրիից է, բայց ընդհանուր առմամբ դժվար է Երևանի հետ մրցակցել, որովհետև հիմնականում Երևան անընդհատ ծնվում է մարզերից եկած շնորհալի պատանիներով, բոլորը տեղափոխվում են Երևան եւ այնտեղ ավելի փորձառու շախմատիստների հետ են պարապում եւ ավելի արդյունավետ։ Նաեւ փորձը, պրակտիկ խաղը այնտեղ ավելի շատ է, քան մարզերում։ Հիմա կիսաեզրափակիչ փուլի առաջատար վեցյակ տանատական ծրագրով նախապատրաստվում է հաջորդ տարվա մարտին կայանալիք մարզային վճռական մրցումներին։ Սամվել Աղանյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։